Պարոն Ամիջյան, շատ կարճ հատուկ անդրադառնամ ձեր ասածներին։ Նախ ասում եք, դե ինչպես միշտ դուք միշտ գնում եք, չէ՞։ Բայց ոչինչ, ես կխոսեմ ձեր հոգու հետ կխոսեմ ես։ Ուրեմն նախ պարոն Ամիջյանը ասում է, եթե դուք Լեռնային Ղարաբաղում նոր իշխանությանը, որը մի քանի օր էր իշխանությանը մեղադրում եք Լեռնային Ղարաբաղի այդ վատ ճակատագրի մեջ, բա ինչի ձեզ չեք մեղադրում։ Ես ուրիշ հակառակ տրամաբանությամբ տամ հարցը տամ։ Եթե ըստ ձեզ Լեռնային Ղարաբաղի նոր իշխանությունները ինչ անեին, նոր էին իշխանության եղել, հետևաբար իրանք պատասխանատու չեն։ Բա ինչ եք մեզ մեղադրում, ձեր 30 տարի կառավարելուց հետո մենք 1.5 տարի ենք իշխանության։ Ինչ եք մեզ մեղադրում 44-օրյա պատերազմի հետ կապված որևէ բանի հետ։ Երկրորդը, եկեք կողմնորոշվենք, էլի, Ադրբեջանի արտգործ նախարարների ասածները Հայաստանի ներքաղաքական դաշտում օգտագործելը նորմալ պրակտիկա է, թե չէ, որտեղ եթե պարզվի, որ նորմալ պրակտիկա է, հիմա ես էլ կարող եմ մեջ բերել Ադրբեջանի նախկին արտգործ նախարարի ասածը, որ ասաց, որ Ադրբեջանը հասկացավ, որ պետք է պատերազմ, որ այսինքն խաղաղ ճանապարհով խնդիրը չի լուծվի եւ պետք է խնդիրը պատերազմով լուծել Ռամբույեի հանդիպումից հետո 2004 թվական, եթե չեմ սխալվում, կամ ասեց, որ այդ ժամանակ Ռոբերտ Քոչարյանը Ալիևի այդ հանդիպման ընթացքում ասել է կներեք, ես պիտի զուգարան գնամ եւ փախելա։ Բայց ես աննորմալ չեմ դա բերեմ մեր ներքաղաքական դաշտում որպես փաստարկ օգտագործեմ, որտեղ ես չգիտեմ ինքը ճիշտ է ասում թե սուտ է ասում, որտեղ այլ երկրի ներկայացուցիչ է, որը այսքան տարի թշնամության մեջ է մեր այդտեղը։ Ես ինչ բռնեմ իրանց ասածները բերեմ ստեղ որպես փաստարկ ներկայացնեմ։ Եվ բն նույնիսկ եթե ճիշտ է կապ չունի, ես ոնց կարող եմ ինչ Ադրբեջանի, որևէ պաշտոնյայի ասած օգտագործեմ իմ համակարգացու է, նույնիսկ եթե այդ համակարգացին ոչ բարով Ռոբերտ Քոչարյանն է կամ Սերժ Սարգսյանն է։ Այ քեզ բան։ Հաջորդը բան թոկերի եւ կարոտկի պավադոկների մասին։ Պարոն Մամիջյանը, որը նոր դուրս եկավ դալիճից, ենթադրաբար արդեն իր կաբինետ է հասնում, զուտ աշխարհագրորեն, որ ես մտածում եմ, իր կաբինետ պետք է հասնելուց լինի, հուսով եմ արդեն ռադիոն կմիացնի եւ կլսի։ Ասում է, բա ո՞նց ենք ստեպ ստորագրել։ Իսկ ինչի եք ստեպ ստորագրել։ Կարող է, որովհետեւ չկարողացաք ասոցիացիան համաձայնագիր ստորագրել Եվրամիության հետ, որովհետեւ Սերժ Սարգսյանին մի օր, ասենք 2013 թվականի սեպտեմբերին, կանչեցին, ասին, չէ, դու դա չես ստորագրելու, ինքն էլ ասաց, լավ։ Թարգմանաբար եմ լավ ասում, էլի, այլ լեզվով ասած։ Կարող է դա պատճառը։ Նես որ ես խորհուրդ եմ տալիս ընդհանրապես ելույթ ունենալուց առաջ մի փոքր մտածել, շնորհակալություն։